Փաշինյան երես չեմ ուզում տեսնել։ Ասեմ դուք եք։ Մնում է ինչ անում, այնքան երեխեք սպանած։ Մարդը մնում է ինչ անում։ Փաշինյանին, Փաշինյանին չպետք է ասել, թոշակներս մի քիչ բարձրացնի, որ կարայ կարգին ապրենք։ Ինձ համար Փաշինյանը ոչ մի բան է, ինձ համար լիշնի։ Ես իր առաջի ընտրությունների ժամանակ, որ ինքը իրանց ինձ խաբել են, մինչև առայսօր ես իրանց չեմ հավատում։ Այդ իրանց չեմ հավատում, որովհետև իրանք այն հզոր մարդ չեն։ Մի մարդ եթե հայհոյում են Սուսանում, մի մարդու, որ իր մասին ամեն ինչ ասում են, ինքը ոնց է կուլ աքյում, ուտում է։ Դա այդ մարդը ինչ մարդ է։ Չպետք է ասեք։ Այնքան որ ժողովրդին պահի էլի, խաղաղություն ժողովրդին պահի։ Ոչ մի բան չեմ ասի։ Ինչու՞։ Որտեւ մարդու եմ բան ասում։ Դժվար թե հանդիպեմ, չէ։ Չեմ հանդիպի։ Իսկ եթե օրինակ հանդիպեք։ Դե եթե հանդիպեմ, կասեմ երկրի հոգսերը թողած պետք չի եկեղեցիներ վազել։ Տենց։ Ամեն ինչ էլ կասեմ։ Օրինակ։ Որ թոշակը պետք ցնում չէ, իսկ միլիցիայի փողը պետք ցնում է։ Ղարաբաղի հերը անիծալ է։ Այնքան երեխեքին սպանել են, ես արդեն չեմ կարող այդ գերեզման գնալ։ Լաց չեմ չեմ։ Փաշինյանին Եթե հանդիպեք, ինչ կասեք։ կասեմ փոքր թույլ ես։ Ես նրան չեմ հանդիպին, այս պետք չի։ Իսկ օրինակ եթե հանդիպեք, ինչ կասեք։ Ոչ մի բան չեմ ասի։